Ձերապատկերները նախնադարյան մարդկանց առած փորագրություններն են որսակարև Էմերի արևախան սևաթույր մակերեսներին։ Դրանք մեր նախնյաց մտքերի զգացմունքների արտահայտման ձևն են։ Նպատակ են ունեցել թե արտահայտել, թե կուտակել իրենց գիտելիքները և թե փոխանցել հետագա սերունդներին։ Ժայռապատկերների թվագրումը շատ բարդ խնդիր է։ Համարվում է, որ Հայաստանում ժայռապատկերման արվեստը սկիզբ է առել վեր թվարկությունից առաջ 5-6-րդ հազարամյակներում և հարատևել մինչև առաջին հազարամյակը։ Քարեղան այս մատենադարանի էջերը սփռված են պատմական Հայաստանի բովանդակ տարածքում՝ Կասպի ծովից մինչև Կիլիկիա, Սև ծովից մինչև Հայկական Տավրոս։ Հայաստանի Հանրապետության տարածքում ժայռապատկերները գտնվում են հիմնականում 2500-ից մինչև 3300 մետր բարձրություններում։ Գեղամա լեռներում, Սյունյաց լեռներում, Վարդենիսի լեռներում և Արագածում։ Ինչու՞, մյուս բարձրալեռնային մասերում, որոնք անտառապատ են, այնտեղ ժայռապատկերներ առայժմ չեն հայտնաբերվել։ Պատմական Հայաստանի տարածքում նույնպես, քանի որ մշակութային նույն գոտին է եղել, ժայռապատկերներ նույնպես հայտնաբերված են։ Վանից հարավ, Սաթի լեռներում, Կարսի մոտ, Կալինի մոտ, Բյուրակնի լեռներում, ինչպես նաև Ադիամանում, Կիլիկիայից արևելք։ Հիմնականում Պատմական Հայաստանի ժայռապատկերները միանման են, այսինքն սա հզոր կռվան է մշակութային ընդհանրականության, այն ստեղծող մեկ ժողովրդի մշակույթի։ Ինչ են ցուցադրում մեր ժայռապատկերները։ Բնության անշարժ տարրեր։ Լեռ, գետ, լիճ, աղբյուր, կենդանի բնության տարրեր, կենդանական աշխարհ, նաև բուսական աշխարհ, մարդն ինքը, մարդու գործունեության պատկերներ, մարդու ստեղծագործություններ, մարդու, այսպես ասած, գիտական ստեղծագործության, գիտական մտքի արգասիքներ, այսինքն այնպիսի բաներ, որ չկան բնության մեջ և մարդու ստեղծագործության արդյունքն է, օրինակ օրացույց, քարտեզներ, աստղային քարտեզներ։ Շատ պատկերներ կան, որ ցուցադրում են երկնային մարմիններ և երևույթներ, աստղեր, աստղախմբեր, համաստեղություններ, իհարկե արևը, լուսին, կա գիսավորի մեկ պատկերում, ինչպես նաև երկնաքարի անկման երևույթի մեկ շքեղ պատկեր։ Կենդանիների մեջ հիմնականում գերակշռում են այծերը, հավանաբար սա պատճառաբանված է եղել, այծն է եղել այն կենդանին, որ տնտեսական շատ կարևոր նշանակություն ունեցել նախնած կյանքում և հետևաբար ստացել է նաև պաշտամունքային հիմնավորում։ Այծապատկերները շատ հաճախ են ուղեկցում երկնային մարմինների պատկերներին։ Առասպելական կենդանիները հիմնականում ներկայացնում են վիշապները։ Դրանք տարօրինակ պատկերներ են, տարօրինակ կենդանապատկերներ են, բազմոտան, բազմեղջյուր, երկգլխանի։ Նման կենդանիներ մարդը ամենայն հավանականությամբ չի տեսել, բայց այդ պատկերները խորհրդանշում են, կարող են խորհրդանշել երկնային մարմինները։ Մարդկային գործունեության տարրերից պատկերված են որս, որսի տարբեր եղանակներ, մարտաձևեր, մարզաձևեր,
անասնապահական ու երկրագործական տարբեր զբաղմունքներ։ Մի շարք պատկերներ ներկայացում են մեր նախնյաց պաշտամունքային ոլորտը, նախնիների պաշտամունք, հերոսների, մայրության, պտղաբերության, երկնային ուժերի, երկրային ուժերի, ընդհանրապես տարերքների պաշտամունքը։ Մի շարք պատկերներ հասնում են գրեթե լուսանկարչական ճշտության։ Վստահելով Նախնադարյան մեր նկարչի ռեալիզմին, մեր օրյա կենդանաբանը կարող է այդ նկարների օգնությամբ տարբերել նույնիսկ ցեղակից կենդանիներին, ասենք գայլը շնից կամ բադը ջրահավից։ Սա շատ կարևոր է հատկապես անհետացած կամ արդեն ոչնչացած կենդանատեսակների դեպքում։ Պատկերների մի մասը խիստ սխեմատիկ է։ Հավանաբար դա ունեցել է արագ նկարելու, տեղեկությունները արագ սևեռելու իմաստ։ Բազմաթիվ են անորոշ, առայժմ անհասկանալի նշանները, պարույժներ, սլակներ, կոր և ուղիղ գծեր, դրանց մի մասն անկասկած զարդանախշեր են, իսկ մյուս մասը, մեծագույն հավանականությամբ կարելի ասել, գաղափարագրեր են։ Իսկ գաղափարագրերի մեջ մի մասը շատ են հիշեցնում մեր օրյա այբուբենների տառերը, հիմնականում լատինական, հունական և հայկական այբուբենների տառերին են շատ նման, դրանցով երբեք որևէ բառ չի գրվել քարերի վրա։ Չի կարելի ասել, որ քարերին գրված են հենց տառեր, այսինքն նշան, որն ունի հնչյունային արժեք և որով բառ է կառուցվում, սակայն այդ նշանները ինչ-որ նշանակություն ունեցել են։ Ամեն մի նշանը արտահայտել է խիստ որոշակի մի միտք, գործողություն կամ առարկայացուցակը։ Արդեն իսկ նկատվում է ուրվագծվում շատ հետաքրքիր մի հանգամանք։ Նշեցի, որ աշխարհի բոլոր ծագերում կան ժայռապատկերներ, սակայն Հայաստանի ժայռապատկերները, թե պատմական Հայաստանի, թե հանրապետության տարածքի, շատ են բազմազան։ Ժայռապատկերները նրանց արտահայտած թեմատիկայի առումով ընդգրկված են գրեթե 15 որոշակի թեմատիկ խմբերում, որ ես թվարկեցի՝ անշարժ բնության տարբեր, կենդանի բնություն, ստեղծագործություն, առասպելական կենդանիներ, գաղափարագրեր և այլն։ Այս թեմատիկ խմբերի մի մասը աշխարհի այլ վայրերում կամ բացակայում է, կամ շատ թույլ է արտահայտված, օրինակ՝ վիշապներ, աստղակարտեզներ, տառանման նշաններ, օրացույցներ, գրեթե չկան։ Աշխարհի այլ վայրերի հնավայրերում ժայռապատկերները միաժամանակ ու միատեղ ներկայացնում են 5 կամ 6 թեմատիկ խումբ, ասենք Սիբիրի, Ալթայի կամ Միջին Ասիայի ժայռապատկերներում մոտ 5000 ժայռապատկերը սփռված է 2-3 հարյուր կիլոմետր տարածքի վրա։ Նրանց 90-95% այծեր են, 2% մարդկային պատկերներ, 2% որսի տեսարաններ, գուցե լինի 1 արևանշանի պատկերում և այլն այսպես։ Մեկ հնավայրում, որն ընդգրկում է, ասեցի, 6000 ժայռապատկեր, թեմատիկ բազմաժանրությունը, թեմատիկայի տարբերությունները թույլ են արտահայտված։ Հայաստանում Գեղամալերներում մի քառակուսի կիլոմետր տարածքում կա մոտ 30 ժայռապատկերի կուտակում փոքր խմբեր։ Ամեն խմբում կարող ես տեսնել բոլոր թեմատիկաներից։ Ինչ կարող ես նշանակել։ Կարծում եմ, որ թեմատիկայի նման հարստությունը, տարածքում խտացվածությունը ժայռապատկերների վկայություն կարող է ծառայել, որ ժայռապատկերման արվեստը, ավանդույթները ևս դրսևորում են աշխարհի մասշտաբով կենտրոնասփյուռ բաշխում։ Ինչը լեռնաշխարհի ճեփամշակութային հզոր ալիքների տարածման մի վկայություն է, հարակից շրջաններ և ավելի հեռու, այսինքն, հարկա է ևս մի հզոր կրվան,
հեռապատկերների օգնությամբ ստացված, որ հնդեվրոպական նախահայրենիքը գտնվել է հայկական լեռնաշխարհում։ Միաժամանակ սա ապացույց է հայ ժողովրդի բնիկության։ Ժառապատկերները փորագրվել են կարծր գործիքներով, կայծքարով, ասենք, իսկ հետագա հնարավոր է նաև մետաղե գործիքներով։ Նաև շատ նրբահյուս պատկերներ կան, նրբագիծ, որոնք իհարկե փորագրվել են մետաղե գործիքներով։ Ժառապատկերների մի մասը ունեն աստղագիտական բնույթ։ Մարդը դիտելով երկնային երկինքը, գիշերային երկինքը, նկատել է մարմինների, երկնային մարմինների շարժումները և դրանց հիման վրա կառուցել առաջին օրացույցները։ Բնականաբար դրանք պատկերվել են քարերի վրա։ 7-րդ դարի նշանավոր հայ աստղագետ, տոմարագետ, գիտնական փիլիսոփ Անանյա Շիրակացին մի փոքր վկայություն է պահպանել այդ արթիվ։ Նա գրում է, որ նախնիների զգայարաններն առավել սուր էին, քան այժմյան մարդկանց զգայարանները։ Ուստի կարողացան ոչ միայն արեգակի ընթացքը նկատել, այլև մյուս բոլոր լուսավորներինը։ Եվ շարունակում է, ոչ միայն նկատեցին, ոչ միայն ուսումնասիրեցին, այլև այդ շարժումները դրոշմեցին քարերի վրա։ Մոտ առաջին հազարամյակում ժայռապատկերման ավանդույթը իր տեղը զիջում է տեղեկությունների ու զգացմունքների արտահայտման առավել կատարյալ համակարգերի, այսինքն սեպագրերին, հետագայում նաև հնչյունական գրերին։ Ժայռապատկերների նշանակությունը պատմահնագիտական խնդիրներում շատ մեծ է, քանզի ժայռապատկերն ըստ երևույթին այն միակ աղբյուրն է, որը պատկերագրորեն մեզ է հասցնում անհիշելի, խոր անցյալի իրականության պատկերները։ Ինչ է տալիս ժայռապատկերների ուսումնասիրությունը։ Պաստորեն ժայռապատկերները 7-ից առաջին հազարամյակների, մեր թվարկությունից առաջ, պատմական իրականության բացահայտման միջոց են, որոնք պատկերագրորեն յուրովի արտացոլում են վաղնջական անցյալը։ Դրանով իսկ ժայռապատկերները ծառայում են իբրև պատմագիտության ու մշակութաբանության հավաստի սկզբնաղբյուր։ Արագածի ստորոտում, օշականից մի քանի կիլոմետր արևմուտք, Ոսկեհատ գյուղի մոտ Լուսակատար լեռան լանջին պահպանվել է ժայռապատկերների մի փոքրիկ խումբ։ Դրանք հայտնաբերվեցին 90-ական թվականների սկզբին։ Զարմանալի փաստ է սա։ Ժայռապատկերներ, որոնք գտնվում են 1000 մետր բարձրության վրա, սովորաբար նրանք գտնվում են 2-3 կիլոմետր բարձրություններում։ Զարմանալի է մի հանգամանք ևս։ Բազում արշավանքների ու ասպատակությունների վայր տատերաբեմ այս խաչմերուկում պահպանվել է ժայռապատկերների մի խումբ, մի քանի հազարամյակ, գրեթե անաղարտ վիճակում։ Ինչ ներդրտում մարդուն նկարել, որն էր նրան է շնչանքի աղբյուրը։ Բնականաբար արվեստի դրդապատճառ միշտ էլ ծառայել են նորը, անսովորը, տարօրինակը, գեղեցիկը, վեհը, ողբերգականը, այս ամենը արտահայտված է մեր ժայռապատկերներում։